Իրադարձությունների քրոնիկան է Եթերում։ Վրաստանում արձանագրվել է կորոնավիրուսի 15315 նոր դեպք, գրեթե 5000-ով ավելի քիչ վարակված է, քան նախորդ երեքշաբթի։ Կորոնավիրուսի վերջին 24 ժամվա վիճակագրությունը համաճարակաբաններին թույլ է տալիս հուսալի կանխատեսումներ անել։ Փորձագետները կանխատեսում են, որ 6-րդ ալիքի գագաթնակետը կսկսի իջնել այս շաբաթ՝ լավատեսության տեղի տալով մարզերում դրականի օրական նվազման տեմպերով։ Այս առումով լավագույն իրավիճակը Աջարիայի շրջանում է։ Ընդհանուր առմամբ հանրապետությունում կա 176,000 հիվանդ, որոնց մեծ մասը բուժվում է տնային պայմաններում։ Չպատվաստված քաղաքացիների մոտ վիրուսի ծանր ընթացքի պատճառով բժիշկները կրկնում են պատվաստումների կարևորությունը բնակչության համար և կոչ անում երրորդ դոզան ընդունել։